Հաջորդեք իշերը մենք վերադարձել ենք պատվիրակությամբ Ֆրանսիայի մայրաքաղաքից, որտեղ մասնակցել ենք Ֆրանսիայի կառավարության այդ համատեղ կազմակերպված հայ-ֆրանսիական ֆորումին, նվիրված մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին, և կարծում եմ, որ հիմա մենք նաև պետք է այդ համաժողովը օգտագործելով նոր լիցք հաղորդենք Ֆրանսիայի և Հայաստանի տնտեսական համագործակցության և ոչ միայն տնտեսական համագործակցությանը, որտեղ մեր պատվիրակության կազմում էին նաև առողջապահության նախարարը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի երկու տեղակալները և նաև իհարկե ենթակառուցվածքների տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարար, արտաքին գործերի նախարար նկատի ունեմ, մենք բազմաշերտ օրակարգ ենք ունեցել և մեզ համար կարևոր է, որ կենտրոնանանք այդ օրակարգի իրականացման վրա և տնտեսական կապերը նաև ակտիվացնելու ուղղությամբ աշխատենք։ Այս տարի լրանում է մի շարք երկրների հետ մեր դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, այդ կապակցությամբ գիտեք ապրիլին նախատեսված է նաև իմ այցը Ռուսաստանի Դաշնություն, և մենք հիմա այդ այցի նախապատրաստական փուլում ենք, և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ այցը նույնպես բարձր մակարդակով և բովանդակությամբ, հարուստ բովանդակությամբ ընթանա։ Պիտի ասեմ, որ իհարկե Փարիզյան այցի ընթացքում, բացի Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններից, քննարկել ենք հարցերի լայն շրջանակ, նաև այստեղ կարևոր է ընդգծել Ֆրանսիայի դերը որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, ես առիթ ունեցա նաև ոչ պաշտոնական հանդիպում ունենալ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, որտեղ այլոց շարքում քննարկվեցին նաև Եվրամիություն-Հայաստան համագործակցության հարցերը, և մենք քննարկեցինք, թե ինչպես առավել արդյունավետ շարունակենք մեր համատեղ ծրագրերի իրականացումը։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այցը բավականին հաջող էր, և պիտի, ինչպես արդեն ասացի, աշխատենք դրա օրակարգի իրականացման և կյանքի կոչման ուղղությամբ։ Եթե այս հետ կապված լրացուցիչ որևէ բան ունեն ասելու մեր պատվիրակության անդամները, եթե